Հայաստանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը 2025 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2024 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք նախարարը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Արաբկիր վարչական շրջանում և մեկ այգետնակ Արագածոտնի մարզի Ղազարավան գյուղում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2012 թվականի արտադրության Ford մակնիշի ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Ավանեսյանը հայտարարագրել է 20 միլիոն 344 հազար 702 դրամ աշխատավարձ առողջապահության նախարարությունից և 11 միլիոն 888 հազար 93 դրամ շահաբաժին Աբովյան 39 ընկերությունից։ Նախարարը 50% բաժնեմաս ունի Աբովյան 39 ընկերությունում։ Նաև հայտարարագրել է 40 035 դոլար ավանդ բանկում։ 2024-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել են 67 հազար դրամ, 2576 դոլար և 14 եվրո, իսկ կանխիկ միջոցները կազմել է 250 հազար դրամ։ Նախարարի ամուսինը Ստեփան Ավանեսյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով երեք հողամաս Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2010 թվականի արտադրության Ford մակնիշի ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Ավանեսյանը հայտարարագրել է 2 միլիոն 46 հազար դրամ աշխատավարձ Hardtech ընկերությունից։ Նա 61% բաժնեմաս ունի մի ընկերությունում, որի անունը նշված չէ։ 2024-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 164 058 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել է 1,5 միլիոն դրամ և 4600 դոլար։